Ռուս սահմանապահներ հայ ադրբեջանական սահմանին առաջերկ թե պարտադրվածություն Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը կարավարության հուլիսի 29-ին նիստում անդրադառնալով հայ ադրբեջանական սահմանային իրավիճակին խոսել է հայ ռուսական քննարկումների օրակարգում նոր հարցի մասին մասնավորապես խոսքը վերաբերում է հայ ադրբեջանական սահմանի ամբողջ երկայնքով Ռուսական ռազմանապա հենակետեր տեղակայելու մասին, որը ըստ Նիկոլ Փաշինյանի կարող է լինել Կարխավիջակի զായունացման եւ ռազմանագծման ու ռազմանազատման գործընթացը առանց ռազմական բախումների ռիսկի իրականացնելու ռազմավարություն։ Աշխատող ռազմավարությունն է, դա, թե Ռուսաստանը անգամ քաղաքական հայտարարության մակարդակով չի աջակցում իր ռազմավարական դաշնակիցին եւ չի սաստում Ադրբեջանին։ Իրավիճակը այստեղ իհարկե միարժեք չէ։ Նախ անհրաժեշտ է կարևոր արձանագրում, որ ռուսական ցահմանապահների հենակետերի արկայությունը հлинելու է ոչ թե հայկական զինուժի դիրքերի փոխարինում, այլ այսպես ասած, հավելյալ մեխանիզմ։ Հայաստանի հանրապետության ցահմանների պաշտպանությունը ադրբեջանական ռոտնզկություններից կարող է իրականացնել միայն հայկական զինուժը։ Մի եվ միայն հայկական Մարտունակ եւ դիմադrunակ բանակը կարող է լինել շահմանների պաշտպանության հուսալի երաշխիք։ Ի մի միևնույն ժամանակ սակայն այդ բանակի ամեն զինվորի կյանքը մեզ համար պետք է լինի թանկ, հատկապես հաշվի առնելով այն, որ Ալիևի համար իս զինվորների կյանքը ունի արժեք, եւ նա այդ անարժեքությունը ցույց է տվել ավելի քան երկու տասնամյակ՝ գիրրելով ռազմական շանտաժի դիվանագիտությունը։ Ավելին Էրդողանը ռեժիմ ելով Վարդգան Ահաբեգիշներին Ալիևին տվել է ռազմական շանտաժի դիվանագիտության անտեր հումքի մեծ pašար։ Հստայդեմ մեր ցահմանները կարող է եւ պետք է պաշտպանի մեր ցահմանը։ Մեր ձինվորը սակայն նաեւ մեզ համար դեր խնդիր է այս շահմանների գਾਇունության ռեժիմի հասնելը, որเปզի մեր ձինվորը ստիպված չլինի անընդհատ պաշտպանել շահմանը իր կամ իս դինակից ընկերների կյանքի գնով, որովհետև մեզ համար թանկ է ամեն զինվորի կյանք։ Հստայդեմ Երևանի համար իհարկե կարևոր է ճահմանային կայունություն ապահովելու մեխանիզմի փնտրտուքը։ Մայիսին Նիկոլ Փաշինյանը առաջարկել էր միջազգային մոնիտորինգի գաղափարը, որը սակայն կարծես թե չունեցավ միջազգային պաշտոնական արձագանք, այլ ընդհանրменно անուղակի քաղաքական հայտարարությունների տեսք առանց որոշակի պատրաստակամության պաշտոնական դրսևորման առավել եւս առանց ադրբեջանի այդ մեխանիզմը ապարտադրելու պատրաստակամության այժմ Երևանը դիտարկում է ռուս սահմանապահ հենակետերի հանգամանքը միաժամանակ դա հարցը առաջացնում նաեւ թե արդյոք մոսկվան է պահանջել միայն այդ դեպքում ապա ուվել կայունությունը սա իհարկե իր հերթին կարող է նշանակել որ ռուսաստանը ունի ադրբեջանի հանդեպ զսպման լուրջ Քաղաքական լեճակի դիտարկումը ունի այն ֆիզիկական հնարավորությունը, այսինքն ադրբեջանցիները առաջ չեն գա եւ բախում չեն հրահրի։ Եթե այդ բախումը պատورնակում է ռուս սահմանապահների հետ բախման ռիսկ, ինչպես է արձագանքելու Մոսկվան Երևանի առաջարկին, թե դա Մոսկվայի առաջարկն է։ Պեսկովը չի մեկնաբանել Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին ՌԴ սահմանապահնակետերի տեղակայման գաղափարը։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը չի մեկնաբանել Հայաստանի հարաբեություն վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով ռուսական սահմանապահնակետեր տեղակայելու գաղափարը։ Ինչպես տեղեկացնում է 10 Սոպեսկովն այս մասին ասել է պատասխանելով այն հարցին, թե ինչպես են Կրեմլում վերաբերվում Փաշինյանի նախաձեռնությանը Երևանի հետ շփումները շարունակվում են, ավելին ավելացնելու ոչինչ չունեմ, ասել է Պեսկովը։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի խոսնակը նշել է, որ Ռուսաստանը շատ ջանքեր է գործադրել Հայ-ադրբեջանական սահմանին հրադադարի ռեժիմը վերականգնելու համար, աշխատանքները շարունակվում են։ Երեք հայ-ադրբեջանական սահմանին լարվածություն է եղել։ Գիտեք, որ Ռուսաստանի ներկայացուցիչները շատ ջանքեր են գործադրել, որպեսզի հրադադարի ռեժիմը վերականգնվի։ Աշխատանքները շարունակվում են։ Ռուսաստանը շարունակում է իր շփումները Երևանի եւ Բաքվի հետ, որպեսզի լիարժեք ապահովի երակողն պայմանավորվածությունների իրականացումը, - ասել է Պեսկովը։ Ուլիսի 29-ի կառավարության նիստի ժամանակ Հայաստանի հարաբերական վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը խոսել է ադրբեջանական սահմանի ողջ երկայնքով ռուս սահմանապահների հենակետերի տեղակայման հավանականության մասին եւ նշել, որ այն հնարավորություն կտա սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքները իրականացնել առանց ռազմական բախումների ռիսկի։ Նյութի աղբյուրը՝ Արաչինեյը։ Հարվածելով Հայաստանի Հանրապետության տարածքին Ադրբեջանն ապտակե հասցնում Ռուսաստանին։ Սոլովյով։ Ռուս հաղորդավար Վլադիմիր Սոլովյովը Հայաստանի տարածքային Ադրբեջանի զինված ուժերի հարված առնանել է ուղակի մարտա հราวեր Ռուսաստանին։ Իհեցնենք, որ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հոկտեմբերի 14-ին հայտնել էր, որ Ադրբեջանական կողմը թիրախավորել է Հայաստանում տեղակայված ռազմական տեխնիկան։ Բաքուն հաստատել է այդ փաստը հարվածը համարելով կանխարգելիչ։ Ես սկսել եմ ված հասկանալ, հապ կնի՞չ է։ Հայաստանը որ մեր դաշնակիցն է, մեր ապաշտպանության տակ է, թե ոչ։ Ադրբեջանի զինված ուժերը ընդունում են Հայաստանի տարածքին հասցված հարվածը ըndվորում նրանք այն անվանում են կանխարգելիչ, այսինքն նրանք կարծում են, որ կարող են խոցել մեր դաշնակցի տարածքում գտնվող թիրախները։ Ասել է Սոլովիովնի Պոզնի կոնտակտ հաղորդման շրջանակերո Նա հիշելել է նաև Սիրիայից վարձկանների ադրբեջան թեգափոխման մասին։ Սոլովյովը նշել է, որ Ռուսաստանը ժամանակին Սիրիայում ոչնչացրել է այդ ահաբեկիչներին, այլ իժմ նույն գրոհայինները հայտնվել են ռուսական սահմանից 80 կիլոմետր հեռավորության վրա։ Լրագրողի խոսքով Դաուգակի Մարտահրավերը եւ Ապտակ Ռուսաստանին եւ պետք է հասկանալ, որ արդյոք այդ սադրանքին հավանություն է տվել անձամ ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, թե ոչ։ Մեր դաշնակցի տարածքային հարվածել նայժմ ինչ է նշանակում։ Դա արդեն Ադրբեջանի եւ Հայաստանի պատեր ազն է ստացվում, այսինքն բոլոր դիմակները հանված են, շարունակել է Սոլովյովը։ Ռուսաստանի կողմից պետք է լինի վճռական պատասխան, ոչ դեսպանի հետքանչելը, ոչ դիվանագիտական նոտան, այլ իրական պատասխանը։ Հակառակ դեպքում դա հարված է Ռուսաստանի հեղինակությանը որպես դաշնակից, եզրափակել է Հերրոստա Հաղորդավարը։ Նյութի աղբյուրը Մամուլեյեմ։ Heydar Aliyev-ի հայտնի ելույթը աշխարը պետք է դիտի։ Հատկապես Ալիևը եւ Պուտինը, որ այսօր հողային տարածքներ են փորձում փոկել սուվերեն երկիր Հայաստանից։ Լավ ասենք, թե Ալիևը պատմությունը կերծելով մեզանից տարածքներ է փորձում փոկել։ Բադու Պուտին, አንտեղյակես, որ Ադրբեջան պետությունը երբ է հայտնվել այդ տարածքներում, իսկ Արցախը անտիկ դարերից է գալիս։ Ինչպես ասացի, այս վերグルցականը գրել էի դեռևս 2019-ին։ Եվ ահա եկանք կանգարանք մի հանգրվանի առաջ, որ 44 օրյա պատերազմում կորցր ցինք արցախի կեսը։ Ես այս պարտությունը համարում եմ անկախությունից այս կողմ 30 տարիների մեր կաղող դիվանագիտության անասելի պարտության արդյունքը։ Այս 44 օրյա պատերազմն է դրա ապացույցը, որ ալիևը կարողացավ տեր կangkնել իր հաղթանակներին։ Իսկ գիտունիկ Լևոնը բռնեց բանակցությունների փոչից եւ մեր տղաների <th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th><th> ժամանակը Ձեր փազատենք Պուտինյան հովանավորչությունից։ Խանզի մեր բոլոր ցախողումների հիմքում ընկած է Ռուսաստանի մեរհանդեպ կեղծ իղպարությունն ու ռազմավարական գործընկերությունը։ Ժամանակին դատապարտում է, երբ Սահակաշվիլին ռուսական ռազմաբազաները հանեց Վրաստանից։ Դա մի պահ էի, բայց հետո զգացի, որ ճիշտ էր։ Կարծում եմ հիմա էլ հերթը մերն է։ ヴァղը կշարունակեմ ավելի հիմնավոր ապացույցներով, որ Ռուսաստանը միտումնավոր ցգեց 44 օր ոչ թե Շուշիի գրավումը, եւ հանկարծ պարզվեց, որ թեև Արցախի եթե կարողացած կանգնեցնել պատերազմը զարմանալի չէ ինչու է իրենց թվում որ իրենց խարդավանքները չենք կռահում սպասեք վաղվա վերլուծական հոդվածից այսօր արդեն ադրբեջանը հայաստանը գրավելու հայտ են ներկայացնում մտել է սուվերեն հայաստանի տարածք ունենք 5 զոհ եւ վիրավորներ իսկ պուտինը դեռ փափուկ բարձ է դնում մեր գլխի տակ ես միայն մի բան եմ խնդրում մեր ԱԾ-ից տվյալախազությունից արագացրեք քոչարյանին կամ ձերփակալեք կամ արտաքսեք հայաստանից քանին է ազատության մեջ է պուտինը դեռ հույսի եփայփայում, որ հնարավոր է Նիկոլին տապալել։ Սա է միակ բանալին։ Ոչ մի սահմանագծման եւ հրատապ միջամտք բացելու անհրաժեշտություն չկա, այսինչ անում է Ադրբեջանը։ Դրա հետեւում կանգնած են Քոչնու Պուտինը։ Ուշքի եկեք, մենք նորից ծաղիկ հասակում զինվորներ ենք կործնում, ինչեւ երբ սпасեն Խապկի եւ Պուտինի ողորմածությունը։ Գրառումը կատարել էր Սոնա Արշունեցին իր Facebook-յան էջում։ Հայկական բանակի հակահարվածը փոխում է իրավիճակը։ Երաշխում եւ Գեղարդունիկի մարզում հայկական բանակը դիմադրեց Բաքվի զինված ներխուժումների փորձերին, որոնք սկսել են մայիսի 12-ին եւ նպատակ ունեն Հայաստանին հարկադրել դեմարկացիոն եւ քաղաղության պայմանագրերին։ Խուլիսի 28-ի իրադարձությունները ծրեցին վերջին կասկածները, եթե այդպեսիկ մնացել էին հայկական բանակի հակահարվածից հետո։ Մոսկվայի ու Բաքվի արձագանքները այդ հարքادرանքի վկայությունն են սակայն սա միակ արդյունքը չէ Հայաստանին պարտադրվող պայմանագրերի հարցում Հայաստանում եզակի համընդհանուր մոտեցում է ձևավորվել դրանց նպատակը ադրբեջան կողմվող պետության լեգիտիմացման արցախի հարցը փակելու հայաստանի միջազգային ճանաչումը ու ինքնիշխանությունը զամանակ փակելու փաստաթղթեր են Դրանք արդեն իսկ անօրինական են ոչ միայն միջազգային իրավunքի տեսակետից, այլ ինչ երակող համազենությունների այլև Պարտադրանքի հանգամանքի ուժով։ Իսկ Պարտադրանքի փաստը վերջնականապես արձանագրվեց հայկական բանակի հակահարվածով՝ Օպանը եւ Ագնը հայտարարություններով։ Պոլիսի Լուիս 28-ի իրադարձություններից հետո իրավիճակը քննարկման առարկա դարձավ Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհուրդում՝ ՄԱԿում։ ԱՄՆ ներկայացուցիչների պալատը ընդունեց Ադրբեջանի ռազմական աջակցությունը դատարեսներ ու նախագիծը։ Իսպետական դեպարտամենտը հայտարարություն տարածեց, որով կողմերին կոչ է անում վերադառնալ Մինսկի խմբում առարկայական բանակցությունների հասնելու համար հակամարտության երկարաժամկետ քաղաքական կառկավորման։ Հայկական բանակի հակահարվածի էֆեկտը այսքանով չի համանափակվում, սակայն առավել կարևոր է որ հայկական քաղաքական դասը մեդիա ցորցագիտական շրջանակները ինչպես պարտադրվող պայմանագրերի, այնպես էլ այլ հարցերում ունենան համարժեք գնահատականներ ու մտոչումներ։ Հակահայ ծրագրերին դիմադրելու եւ կառավարության հնարավոր դավադիր քայլերը դուլ չտալու համար